սակայն այս համատեքստը գործադիմանին սակայն այս իրավիճակում մենք ականատեսենք նման ներքաղաքական process-ների սա օրինաչափություն է ամեն անգամ սահմանային լարվածությունից հետո կամ կոնկրետ միջադեպերից հետո նմանատիպ սցենարների ականատես լինել երկրում։ Տեսեք, ես կարծում եմ, որ մենք այսպես բացում ենք, որ դրանք ռոդենները, որոնց մասին դուք ասեցիք, իրենք իհարկե բերում են նրան, որ ժողովրդի ավելի ու ավելի սպաս զարգաց, հասկանում են, որ այս ճանաչումը մի նպատակ ունի՝ տանելու դեպի կործանումները և այդ ժողովրդի ընդդեմը կարծեմ անխուսափելի է, որովհետև բոլոր հարցումները ասում են, որ առավել քան 80%-ը չի հավանում այն քաղաքականությունը, որ վարում է այս իշխանությունները և համարում է, որ Արցախի և Հայաստանի գործում այս պրոբլեմների հիմնական մեղավորը հենց իշխանությունը և այս պարագայում իհարկե իշխանությունը չափաշխանող կամ բնազից ձեռնելով պետք է փորձի հերանցնել իշխանության հիմնական իշխանության համար հիմնական վտանգներ քաղաքականություն, իսկ նրանցից կարևորագույններից մեկը հենց Պարոն Աշոտյանն է։ Եվ ես առավելքան համոզված եմ, որ հենց դրանով է պայմանված իշխանությունը ձգտում է մեկ օր ավելի երկարացնելու կարգավիճակը իշխանություն, և այն ինչի մասնավորությունը դա իր քաղաքական հակառակորդների նկատմամբ ոչ թե իրավական, այլ քաղաքական հաշվարարների տեսքով։ Եվ այդ տեսակետից ես առավելքան համոզված եմ, որ մեր հասարակության ստվար զարգվածը պետք է հասկանալ, որ ինքը համակերպի այս ոշումների հետ, ապա վաղը այս խնդիրը կթակի նստած բոլոր քաղաքացիների դուրը, հետևաբար միայն համախմբված պայքարը կարող է մեզ բոլորից ազատել այս շարքից։ Իսկ որն է բանաձևը հասնելու այս համախմբված պայքարին, այս մտահոգությունները, որոնք տարի շարունակ նաև դուք եք բարձրացնում, դառնալ հանրային գործընթացներ, և ի՞նչն է խնդրում համախմբված։ Գիտեք, ես կարծում եմ, որ արդեն մեր ժողովրդի իր մեծամասնության մեջ ինքը գնահատականը տվել է այս իշխանություններին, դա չարիքն է, որը մտել է մեր բոլորի 2010 թվականին, և պետք է ավելի հնարավորություն ավելի ազատել այդ չարիքից, և 80%-ի կարծիքը այլևս այդպիսին է, դա մեծ հաջողություն է, մնում է այն, որ մեր քաղաքական ուժերը կարողանան համախմբել այդ ուժերը, մոբիլիզացիա տեղունը, և մտածված ձևով առանց շտապողականության խիստ հաշվենշատ գիտական հիմքերի հիման վրա իրականացնել իշխանապահություն, որովհետև ակնհայտ է, որ այս իշխանությունները ինչ-ինչ, բայց շատ լավ տիրապետում են այն մեթոդներին, որոնցով հնարավոր է առաքել ընդդիմությունը, թույլատրել ընդդիմության թափը, և մեր բոլորի նպատակը պետք է լինի, որ համախմբումը մեծացնել և քաղաքական դաշտում և հանրության լայն շրջանակներում իրականացնել իշխանությունը։ Պարոն Մինասյան, եւ վերջում հաշվի առնելով, որ ինչ որ առումով արտաքին կոնսենսուս կա Պաստորեն Փաշինյանի իշխանավարման շուրջ, տարածաշրջանային մի քանի խաղացողների ասել է, թե ինչպես նշման գործագետները ձեռնտու են Փաշինյանի ուսումնասիրությունը, արդյոք ներքին կոնսենսուսը կարողանա կայանալ նման պայմանով։ Ես կարծում եմ, այո, եւ պատճառը իմ այդ կարծիքի այն է, որ եթե մենք ունենանք ներքին կոնսենսուս եւ ունենանք հզոր շարժը, ապա իհարկե մեր բնական դաշնակիցները կսատարեն այդ շարժմանը, որովհետև մենք ինչպես ունենք բնական դաշնակիցներ, որոնք մեզ օգնում են արտադրել վերջին 1000 տարի, մենք ունենք նաև բնական դաշնակիցներ, և մեր համախմբում այդ բնական դաշնակիցների համար կլինի ազդակ, որ մենք ակնկալենք նաև նրանց աջակցություն։ Շնորհակալ եմ։